Ձեր այցը մեծ նշանակություն ունի Վիետնամ-Ադրբեջան հարաբերությունների զարգացման համար։ Այս խոսքերը ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Վիետնամի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի գլխավոր քարտուղար Թո Լամի հետ մամուլի համար արած հայտարարության մեջ։ Պետության ղեկավարը նշել է. «Վստահ եմ, որ այցի արդյունքները հաջող կլինեն և ձեռք բերված պայմանավորվածությունները կվերածվեն կոնկրետ նախագծերի։ Մեր համատեղ ջանքերի արդյունքում առկա է համագործակցության շատ լուրջ նորոջ առևտրի, տնտեսության, մշակույթի, կրթության, էներգետիկայի, տրանսպորտի և այլ ոլորտներում։ Այսօր լայնորեն քննարկվեցին այս և այլ ոլորտների հարցեր։ Էներգետիկայի ոլորտում ստորագրված փաստաթղթերը և մեր կողմից իրականացված փոխանակումները հիմք են տալիս ասելու, որ մոտ ապագայում մենք էլ ավելի կընդլայնենք մեր համագործակցությունն այս ոլորտում», ընդգծել է պետության ղեկավարը։ Նախագահ Իլհամ Ալիևը նաև նշել է, որ պաշտպանական արդյունաբերության ոլորտում մեծ հեռանկարներ կան։ Արդյունաբերության այս ոլորտը բավականաչափ զարգացած է երկու երկրներում և այստեղ նույնպես ջանքերի միավորումը, համատեղ ձեռնարկությունների ստեղծումը և փոխադարձ համագործակցությունը կարող են շահավետ լինել։ Պետության ղեկավարը ասել է, որ միջազգային կազմակերպություններում մեր համատեղ գործունեությունը նույնպես շատ հուսադրող է։